Բարի երեկո, եթերում է հորիզոնի գլխավոր թողարկումը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր աշխատանքային այցով Շիրակի մարզում էր։ Շրջայցից հետո Գյումրիում կայացած խորհրդակցությանը վարչապետին ներկայացվել է Շիրակի մարզում ընթացիկ տարում իրականացվող ծրագրերի ընթացքը։ Վարչապետի առաջին կանգառը M1 Երևան Գյումրի Վրաստանի սահման միջպետական նշանակության ճանապարհին էր, որի մի հատվածի հիմնանորոգման աշխատանքները ավարտական փուլում են։ Ներկայումս հիմնանորոգվում են Աշոցքից Բավրա տանող և Գյումրին մոտ հատվածները, և միայն այն մասը, որը հյուսիսարավ ծրագրում է ներառված, չի ընդգրկվել նախագծում։ Մոտավորապես 5-600 մետր համընկնում է հյուսիսարավի տրանսինգի հետ, մեծ տրանսպորտային հանգույց են կառուցել։ Դրա համար հիմա չենք շտապում այդ նորոգել։ Ունենք նախագիծը, փորձակնություն անցած նախագիծը ունենք, կարանք մտածում ենք կարդանը սկսենք, ինքը լավ վիճակում էր։ Իդեպ այս ճանապարհը Հանրապետության հյուսիսի այն հատվածում է, որտեղ ձյանշերտը առանցին տեղերում կարող է հասնել մի քանի մետրի։ 21-ի միջով 4 մետր հասած տեղ կա ճանապարհի 24 մետրի, այո, չէ, 4 մետրը տեղի հետևանքը կա, մեր ստանդարտը ամբողջ բոլոր ճամփաները ասենց պետք է անեն, թե մենակ միջպետական հանրապետականները ամբողջությամբ ստանդարտով են կանում, այդքան սովորական գծանշան։ Ես ամենակ ներք չէ, ուղղակի սա չէ, հա։ Գծանշումներում օգտագործվող նյութը կօգնի վարորդներին հեշտ կողնորոշվել Գյումրի Բավրա հատվածը շին աշխատանքների ընդհանուր արժեքը 443.5 միլիոն դրամ է, որը հատկացվել է պետ բյուջեից։ Հաջորդ կանգառը Աշոց Քամայքում էր, որ վարչապետը պարզվում է երբեք չէր եղել։ Պետք է խոստովանեմ, որ Աշոցքը այն քիչ տեղերից է, որ հանրապետությունում չեմ եղել, և ուրախ եմ, որ առիթ ստեղծվեց։ Աշոցքում մեծ պուրակ է կառուցվում, շին աշխատանքները կավարտվեն մինչև տարեվերջ։ Ծրագրի արժեքը ավելի քան 121 միլիոն դրամ է, որի 45%-ը հատկացվել է պետ բյուջեից։ Աշոցքում ընդհանուր առմամբ այս տարի իրականացվում են 300 միլիոն դրամի սուբվենցիոն ծրագրեր։ Աշոցքից Նիկոլ Փաշինյանը մեկնում է Ալեգնադեմ գյուղ, որտեղ դպրոց է կառուցվում։ Ծրագրի ընդհանուր արժեքը ավելի քան 645 միլիոն դրամ է, որը հատկացվել է պետ բյուջեից։ Ես կարծում եմ, որ այս գյուղում առնվազն վերջին 30-40 տարում այս գյուղի պատմության մեջ այս չափի ներդրում չի եղել։ Սա այս գյուղի երազանքն է եղել, որ ունենան դպրոց, որովհետև տեղավորված է դպրոցը 3 բնակելի տներում շատ անհարմար վիճակում։ 100 աշակերտի համար նախատեսված դպրոցը շահագործման կհանձնվի հաջորդ տարվա սեպտեմբերին։ Դպրոցի մի մասը նաև կլինի համայնքային կենտրոն, որտեղ համերգներ, ներկայացումներ կլինեն։ Բայց դպրոցը միակ նորակառույցը չի լինի, վարչապետը մի շինություն էլ է խոստանում։ Շրջայցից հետո խորհրդակցություն է տեղի ունենում մարզպետարանում։ Նշվում է, որ 2018-22 թվականների ընթացքում մարզում իրականացվել է 203 սուբվենցիոն ծրագիր, ընդհանուր արժեքը մոտ 9 միլիարդ դրամ։ 2023 թվականի համար հաստատվել է 32 ծրագիր 9.5 միլիարդ դրամի։ Քաղաքաշինության ոլորտում 2022 թվականի ընթացքում պետական բյուջեի միջոցներով և այլ ֆինանսական աղբյուրներով իրականացվել են մոտ 24 միլիարդ դրամի կապիտալ ներդրումներ, մասնարարապես բնակարանաշինության ոլորտում իրականացվել է 2.7 միլիարդ դրամի ներդրում։ Ճանապարհաշինության ոլորտում իրականացվել են 62 կիլոմետր միջպետական, հանրապետական և տեղական նշանակության ճանապարհների հիմնանորոգման աշխատանքներ։ Ընթացքի մեջ են հյուսիսարավ ավտոճանապարհի շինարարությունը, Լանջիկ Գյումրի հատվածի կառուցման աշխատանքները։ Մարզում առկա դպրոցներից 49-ի շենքային վիճակը գնահատվում է բավարար, 91 ունի վերանորոգման կարիք։ Կառավարության 300 դպրոց 500 մանկապարտեզ ծրագրի շրջանակներում, Շիրակի մարզում ընթացքի մեջ են 5 դպրոցների և 15 մանկապարտեզների կառուցման նախագծերը։ Հանրադարձ է կատարվել նաև Կապսի ջրամբարի կառուցման աշխատանքներին, որոնց արդյունքում նախատեսվում է ոռոգել 23,000 հեկտար հողատարածք։ Ծրագրի շրջանակներում նախատեսվում է նաև վերաբնակեցնել ջրածոր բնակավայրը։
բնակավայրը։ Զեկուցվել է, որ տարբեր ծրագրերի շրջանակներում Շիրակի մարզում կապիտալ ներդրումները հասնում են 60 միլիարդ դրամի։ Համփոփելով խորհրդակցությունը, վարչապետը հետաքրքրվել է նաև գործազուրկների եւ արկա աշխատատեղերի թվականակով հանձնարարել, որպիսի ակտիվ աշխատանքներ տարվեն վերապատրաստման ծրագրեր իրականացնելու եւ արկա աշխատատեղերին մարդկանց կարողությունները համապատասխանեցնելու ուղղությամբ։ Շանթերուստանգերություն, Հորիզոն։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզյանը հեռախոսազրույց է ունեցել Գերմանիայի արտաքին գործերի նախարար Անալենա Բերբոքի հետ, անդրադարձ կատարելով սեպտեմբերի 1-ին Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ Ադրբեջանի զինված ուժերի գործողություններին։ Նախարար Միրզյանն ընդգծել է, որ դա Ադրբեջանի շարունակական ագրեսիվ գործելավոճի հերթական դրսևորումն է։ Նախարար Միրզյանը հավելել է, որ Ադրբեջանն իր քայլերով ձգտում է հապակայունացնել իրավիճակը Հարավային Կովկասում, որը պետք է դատապարտելի լինի միջազգային հանրության կողմից։ Երկուսեք ընդգծվել է դրան զուգահեռ Լեռնային Ղարաբաղում օրեցօր խորացող հումանիտար ճգնաժամի, Լեռնային Ղարաբաղի բնակչության, հատկապես խոցելի խմբերի համար հետևանքները եւ ճգնաժամի հաղթահարման հրատապությունը։ Միրզոյանը վերահաստատել է արդարադատության միջազգային դատարանի որոշումներին համապատասխան Լաչինի միջանցքի արգելափակման վերացման հարցում Հայաստանի դիրքորոշումը եւ ընդգծել այդ ուղությամբ միջազգային դերակատարների, այդ թվում Եվրոպական միության կողմից հստակ քայլեր կատարելու անհրաժեշտությունը։ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հանդիպել է Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական ներկայացուցիչների ղեկավարների հետ։ Անվտանգության խորհրդի քարտուղարը դիվանագիտական ներկայացուցիչների ղեկավարներին մանրամասներ է ներկայացրել Լեռնային Ղարաբաղի շփման գծի, ինչպես նաև Հայաստան-Ադրբեջան սահմանի երկայնքով ադրբեջանական զինուժի կուտակումների վերաբերյալ։ Քարտուղարը ներկայացուցիչների ղեկավարների ուշադրությանն է նաև արժանացրել Լեռնային Ղարաբաղում օրստորե խորացող հումանիտար ճգնաժամը։ Արմեն Գրիգորյանն ընդգծել է միջազգային գործընկերների կողմից ջանքերի գործադրման կարևորությունը Ադրբեջանի հնարավոր ագրեսիան կանխելու նպատակով։ Այսօր տեղի է ունեցել Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեի հանդիպումը, որին քննարկվել են Լաչինի միջանցքի արգելափակումը եւ հումանիտար ճգնաժամը Լեռնային Ղարաբաղում։ Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղար Մարիա Պեչինովիչ Բուրիչը նախարարների կոմիտեին ներկայացրել է մայիս-հուլիսին Եվրոպայի խորհրդի բարձրաստիճան պատվիրակության Հայաստան եւ Ադրբեջան կատարած այցերի արդյունքները։ Մի շարք պատվիրակություններ, այդ թվում նաեւ Եվրոպական միության պատվիրակությունը, հանդես են եկել Լաչինի միջանցքում ստեղծված իրավիճակի վերաբերյալ հայտարարություններով։ Հայաստանի մշտական ներկայացուցիչ դեսպան Արման Խաչատրյանը նշել է, որ Ադրբեջանն իր գործողություններով բացահայտի ցույց է դնում իր իրական նպատակը Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումների իրականացումը, ինչն անհամատեղելի է Ադրբեջանի Եվրոպայի խորհրդին անդամակցությամբ ստանձնած պարտավորությունների հետ։ Որպես առաջնային հրատապ քայլ Եվրոպայի խորհուրդը պետք է փաստահավաք հարաբերություն գործողի Լաչինի միջանցքի եւ Լեռնային Ղարաբաղ, շեշտել է դեսպան Խաչատրյանը։ Եվրախորհրդարանում անցկացված հարցու պատասխանի ժամանակ Եվրոպական միության արտաքին գործերի եւ անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը անդրադարձել է նաեւ Լեռնային Ղարաբաղում խորացող հումանիտար ճգնաժամին եւ Լաչինի միջանցքի արգելափակմանը։ Եվրոպական միությունը բազմիցս կոչ է արել լիարժեք բացել միջանցքը եւ շարունակում ամենաբարձր մակարդակով ակտիվ մասնակցել Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերությունների փոխընդունելի կարգավորման աշխատանքներին օգնելու հարցում։ Ներկայումս չի դիտարկվում 2022 թվականի հուլիսի 18-ին Ադրբեջանի հետ ստորագրված էներգետիկայի ոլորտում փոխմբռնման հուշագրի գործողության կասեցումը, որը հանդիսանում է էներգիայի աղբյուրների դիվերսիֆիկացման ուղված Եվրոպական միության ջանքերի մի մասը։ Սակայն Եվրամիությունը կշարունակի ազդել Բաքվի վրա Լեռնային Ղարաբաղում վատթարացող հումանիտար իրավիճակի խնդրի հրատապ լուծման անհրաժեշտության հարցում, իսկ դա պատճաճ կերպով չանելը կարող է գործնական ազդեցություն ունենալ Եվրոպական միության հետ նրա հարաբերությունների վրա, ասել է ըստ Եվրոպական տարածած մամուլի հաղորդակցության Ժոզեփ Բորելը։ Ադրբեջանը պնդում է, թե իբր Արցախում շրջափակում չկա, իսկ Միացյալ Նահանգները կոչ է անում բացել Արցախի շրջափակման պատճառ դարձած Լաչինի միջանցքը։ Ավելի քան 1 ամիս հումանիտար այցբերները շարունակում են մնալ Կորնիձորում եւ դա արձանագրել են նաեւ միջազգային պատվիրակները։ Արդեն ոչ առաջին անգամ Վաշինգտոնը հայտարարում է, որ մտահոգված է Արցախում հումանիտար իրավիճակի վատթարացմամբ եւ շարունակում է աշխատել կողմերի հետ, որ հումանիտար օգնություն հասնի Արցախ։ Այդ մասին հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղարության ներկայացուցիչ Վեդանտ Պատելը։ Սա այն հարցն է, որում մենք շարունակելու ենք խորապես ներգրավված մնալ։ Մենք խորապես մտահոգված ենք Լեռնային Ղարաբաղում հումանիտար պայմանների վատթարացմամբ, որը պայմանավորված է սննդի, դեղորայքի եւ այլ առաջին անհրաժեշտության ապրանքների շարունակական արգելափակմամբ։ Միացյալ Նահանգները վերջին մի քանի շաբաթների ընթացքում շարունակաբար աշխատել է կողմերի հետ, որպեսզի հումանիտար օգնությունը հասնի Լեռնային Ղարաբաղի բնակչությանը, եւ մենք կրկնում ենք մեր կոչը՝ անհապաղ բացել Լաչինի միջանցքը մարդասիրական առևտրային երթևեկության, ինչպես նաեւ ուղևորափոխադրումների համար։
Արցախի շրջափակման ու ռազմագերիների թեմային է անդրադարձել Միացյալ Նահանգների կոնգրեսական Ադամ Շիֆը։ Մինչ օրս Ադրբեջանը շարունակում է ապօրինաբար պահել բազմաթիվ հայ ռազմագերիների, իսկ անհետ կորած շատերի ճակատագիրը դեռ անհայտ է մնում։ Իմ մտքերն այն ընտանիքների հետ են, որոնք Հայաստանում եւ Արցախում դեռ չեն գտնում իրենց հարազատներին։ Ես աղոթում եմ նրանց անվտանգ վերադարձի համար, ինչպես որ աղոթում եմ դաժան շրջափակման ավարտի համար։ Այդ ընթացքում ադրբեջանական կողմը նախագահի օգնական Հիքմետ Հաջիևի բերանով շարունակում է պնդել, որ Արցախի շրջափակում չկա։ Անկախ դրանից ֆրանսիական Լմոնդ թերթը դարձյալ շեշտը դրել է Լաչինի միջանցքը բացելու վրա։ Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի շրջափակումը պետք է դադարեցվի վերտարությամբ հոդվածում։ Առանց մեղքի որևէ զգացումի օգտագործելով սովի եւ իթիվս այլոց նաեւ բժշկական պարագաներից զրկանքների զենքը Բաքուն ցանկանում է Լեռնային Ղարաբաղի հայերին ստիպել հուսահատությունից դիմել իրեն։ Հակամարտություններ տեսած այս հողում համակեցության դժվարին ճանապարհը որոնելու փոխարեն Բաքվի ռեժիմը Լեռնային Ղարաբաղի հայերին առաջարկում է անհնարին գործարք, անվերապահի ենթարկում, մինչդեռ Ադրբեջանում հայերին ատում են կամ աքսոր։ Ադրբեջանի նախագահի կողմից նման անզիջում կեցվածքով դիրքավորվել նահարելի քաղաքական սխալ է, որի հետևանքով ատելությունը կրճատվելու փոխարեն տասնապատկվում է։ Նրա կողմից Լեռնային Ղարաբաղի շրջափակումը նախ եւ առաջ մարտահրավեր է միջազգային իրավունքի տարական կանոններին։ Լեմոնդը նաև խոսել է միջազգային պասիվության ու անզորության մասին։ Միջազգային այս պասիվությունը կամ անտարբերությունը չափազանց երկար է տևել։ Լաչինի միջանցքի վերաբացումը մարդասիրական պարտավորություն է։ Բաքուն պետք է հասկանա, որ շրջափակման պահպանումը միայն կավելացնի անկայունությունը, որից տարածաշրջանն արդեն չափազանց շատ է դժուժել։ Օրեր առաջ օտարերկրյա դեսպանների հետ հանդիպմանը Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հայտարարել էր, որ հանդես կգա Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման վերաբերյալ դիվանագիտական նոր նախաձեռնությամբ։ Այսօր արդեն լրատվամիջոցներում տեղեկություն կա, որ Ֆրանսիայի նախագահը տարածաշրջան կգա՝ նախ Երևան, ապա Բաքու, Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի վերաբերյալ նոր ասելիքով։ Քրիստիանա Գուլյան, Հորիզոն։ Հայաստանի հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանը հակադարձել է Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևի կեղծմնդմանը, թե Լաչինի միջանցքն արգելափակված չէ ու Լեռնային Ղարաբաղում շրջափակում չկա։ Ադրբեջանը նման կերպ ցանկանում է խափել միջազգային հանրությանը Լաչինի միջանցքի անօրինական արգելափակման փաստի վերաբերյալ, ինչը հաստատել են միջազգային այնպիսի հայտնի կազմակերպություններ, ինչպիսիք են Human Rights Watch-ը, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդը և ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատանը, հաստատված միջանկյալ որոշումներով, որ միջանցքը արգելափակված է, իսկ ժողովուրդը սովահարության շեմին է։ Ի վերջո, եթե Լաչինի միջանցքը փակված չէ և Լեռնային Ղարաբաղում պաշարում ու սով չկա, ինչպես պնդում է Ալիևի օգնականը, ապա ինչու է Ադրբեջանը աղդամ ուղարկել այդ խորհրդավոր մարդասիրական օգնությունը։ Պաշտպանության նախարարության վարչական համալիրում տեղի ունեցել ճեպազրույց Հայաստանում հավատարմագրված օտարերկրյա ռազմական կցորդների եւ ներկայացուցիչների հետ։ Ճեպազրույցի ընթացքում նախարարության պաշտպանական քաղաքականության եւ միջազգային համագործակցության վարչության պետ Լևոն Այվազյանը ռազմական կցորդներին է ներկայացրել վերջին օրերի ընթացքում հայ-ադրբեջանական սահմանին ստեղծված օպերատիվ իրավիճակը, պատասխանել է հետաքրքրող հարցերին։ Նշվել է, որ Հայաստանի զինված ուժերն իրենց պարտականությունների շրջանակներում ձեռնարկում են բոլոր անհրաժեշտ քայլերը իրավիճակի հետագա սրացում թույլ տալու համար։ Ադրբեջանի կողմից Արցախում ցեղասպանության վտանգի վերաբերյալ ցեղասպանության կանխարգելման Լեմկինի ինստիտուտը զեկույց է հրապարակել եւ մանդրամասը ներկայացրել իրավիճակը Արցախում։ Մանդրամասները տեսանյութում։ Լեմկինի ինստիտուտի զեկույցի հրապարակումը պայմանավորված է շրջափակման ծանր հանգամանքներով եւ Արցախի եւ Հայաստանի սահմանների երկայնքով Ադրբեջանի ռազմական կուտակումներով։ Մենք խորապես մտահոգված ենք այն ամենով, ինչ ներկայումս տեղի է ունենում, և կարծում ենք, որ դա ցեղասպանություն է։ Աշխարհը շատ բան կարող է անել հայոց երկրորդ ցեղասպանությունը կասեցնելու համար, սակայն նա պետք է գործի համարձակ և արագ։ Այն մանրամասնորեն անդրադառնում է Արցախի պատմությանը ներկայում շրջափակման հետևանքով ստեղծված ծանր իրավիճակին 2020 թվականին Ադրբեջանի սանձազերծած լայնամասշտաբ պատերազմին և դրանում Թուրքիայի դերակատարությանը։ Ադրբեջանի արշավում թուրքական զենքերի համատարած օգտագործումն արտացոլում է երկու երկրների միջև շարունակվող համագործակցությունը և Թուրքիայի հաստատակամ աջակցությունը Ադրբեջանի կողմից Արցախի տարածաշրջանի զավթմանը։ Ըստ Լեմկինի ինստիտուտի զեկույցի, պատերազմի ավարտը և խաղաղապահների տեղակայումը խաղաղություն չեն բերել տարածաշրջանին։ Հեղինակները վկայակոչում են Բաքվի կողմից հրադադարի խախտման դեպքերը և Լաչինի միջանցքի շրջափակումը։
Աշխարհաքաղաքական տուրբուլենտությունը պահպանվում է, քանի որ ադրբեջանական ուժերը մինչ օրս շարունակում են խաղաղ բնակչությանը սպառնալ ոտնձգությունների, Արցախի եւ Հայաստանի վրա անկանոն հարձակումների, հայերի սպանությունների եւ առևանգումների, ինչպես նաեւ զինադադարի Եռակոմ հայտարարության խախտումների միջոցով։ Ցեղասպանության կանխարգելման Լեմկինի ինստիտուտը նաև արձանագրում է Լաչինի միջանցքի արգելափակման հետևանքով Արցախում ստեղծված ճգնաժամը, որն ըստ միջազգային քրեական դատարանի նախկին գլխավոր դատախազ Լուիզ Մորենո Օկամպոյի իրենից ներկայացնում է ցեղասպանական գործողություն։ Ադրբեջանի եւ Արցախի հանրապետության քաղաքական համակարգերի միջև առկա անհավասարությունը հսկայական խոչընդոտ է ցանկացած համաձայնագրի համար։ Բռնապետության քաղաքացիություն ընդունելը նման է սեփական քաղաքացիական ազատությունից հրաժարվելուն եւ ճնշման ենթարկվելուն համաձայնություն տալուն։ Զեկույցում մանրամասնորեն ներկայացվում են նաեւ Ադրբեջանի կողմից հայ ռազմագերիների նկատմամբ դաժան վերաբերմունքը եւ ընդհանուր առմամբ երկրի իշխանությունների մակարդակով վարվող հայատյաց քաղաքականությունը։ Հայերի նկատմամբ ցեղասպանական հետագա հնարավոր արձակումները կանխելու համար Լեմկինի ինստիտուտը միջազգային հանրությանն առաջարկում է հանրային կերպով ճանաչել Արցախում եւ Հայաստանում հայերի դեմ ցեղասպանության վտանգը, պահանջել անապաղ դադարեցնել Լաչինի միջանցքի արգելափակումը, օթային ճանապարհով անմիջապես հումանիտար օգնություն հասցնել Արցախի քաղաքացիներին, ակտիվորեն միջամտել պաշտպանելու Արցախը Ադրբեջանի զինված հարձակումից։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ միջազգային խաղաղապահ առաքելություններում մասնակցության նախապատրաստման շրջանակում սեպտեմբերի 11-ից 20-ը Հայաստանում նախարարության խաղաղապահ բրիգադի ԶԱՌ ուսումնական կենտրոնում եւ ուսումնական կենտրոններից եւս մեկում կանցկացվի արծիվ գործընկեր 2023 հայ-ամերիկյան համատեղ զորավարժությունը։ Զորավարժությունը ենթադրում է խաղաղապահ առաջադրանքների ընթացքում հակամարտող կողմերի միջև կայունացման գործողություններ։ Զորավարժության նպատակն է բարձրացնել միջազգային խաղաղապահ առաքելությունների մասնակցող բաժանման փոխգործակցելիության մակարդակը խաղաղապահ գործողությունների շրջանակում, իրականացնել կառավարման եւ մարտավարական հաղորդակցման լավագույն փորձի փոխանակում, ինչպես նաեւ բարձրացնել հայկական ստորաբաժանման պատրաստվածությունը ՆԱՏՕ գործընկերություն հանուն խաղաղության օպերատիվ կարողությունների հայեցակարգի պլանային գնահատման համար։ Հայ-ամերիկյան համատեղ զորավարժություններին կմասնակցի 85 ամերիկացի ու 175 հայաստանցի զինվորական։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը դիվանագիտական առաքելությունն ավարտելու կապակցությամբ ընդունել է Հայաստանում Կանադայի արտակարգ և լիազոր դեսպան Էլիսն Մարի Լեքլերին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են հայ-կանադական հարաբերությունների հետագա զարգացման ուղղությամբ կատարվող քայլերն ու առկա ներուժի իրականացման հնարավորությունները։ Զրույցի ընթացքում անդրադարձ է կատարվել Հարավկովկասյան տարածաշրջանում առկա անվտանգային մարտահրավերներին և ընդհանուր իրողություններին։ Այս համատեքստում նախագահ Խաչատուրյանն ընդգծել է, որ Հայաստանը հաստատակամ է տարածաշրջանում կայուն և հարատև խաղաղության հաստատման և առկա հիմնախնդիրները բացառապես քաղաքական ու բանակցային ճանապարհով լուծելու իր դիրքորոշման մեջ։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ ձեր կատարած աշխատանքի համար հայ-կանադական հարաբերությունների զարգացման գործում։ Կանադան այն երկրներից է եղել, որ շատ արագ ճանաչել է Հայաստանի Հանրապետության անկախությունը, դա 1992 թվականի հունվարն էր, և դրանից հետո մենք ունեցել ենք դինամիկ զարգացում մեր հարաբերություններում։ Իսկ վերջին տարիներին ավելի ակտիվացել մեր համագործակցությունը, և մենք չենք մոռացել հատկապես 2020 թվականի 44 վերապատերազմից հետո Կանադայի աջակցությունը, որ քաղաքական և այլ բնագավառներում ցույց տրվեց Հայաստանին։ Եվ հիմա այդ զարգացման արդյունքում, որ արդեն Կանադան հոկտեմբերին այստեղ դեսպանատուն կբացի, վստահ եմ, դա խթան կմնի մեր հարաբերությունների զարգացման նոր ժամանակաշրջանի սկսելը։ Ինչպես են շարունակում քաղաքական ուժերն իրականացնել քարոզարշավը և ինչ հայտարարություններ են անում։ Օր 15-րդ մանրամասները տեսանյութում։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը իր քարոզարշավը շարունակել է նոր-նոր վարչական շրջանում։ Կուսակցության ընտրական ցուցակը գլխավորող Տիգրան Ավինյանը հայտնել է, որ նոր-նորքում մեծ ծավալի աշխատանք են իրականացրել։ Ավինյանը լրագրողների զրույցում նշել է, որ նոր-նորքցիները հիմնականում բարձրաձայնել են հանրային տարածքներին, ենթակառուցվածքներին, ճանապարհային խցանումներին վերաբերող խնդիրների մասին։ Ավինյանը խոսել է նաև հին Երևան ծրագրի մասին։ Հին Երևան ծրագիրը մի քանի խնդրահարույց, այսպես ասած, պատնեշ ու պատուներ, որոնք որ մենք եւ ներդրողների հետ եւ սեփականատերերի հետ, այդտեղ տարածքների սեփականատերերի հետ ինտենսիվ քննարկումների մեջ ենք։ Ժամանակին քաղաքապետանը ակտիվ ներակատարություն չուներ ծրագրում, հիմա մենք
ինքներսենք պրոակտիվ եւ ինքներսենք մղում, որ բոլոր շահագրգռված ուժերը իրար հետ գան մի սեղանի շուրջ նստեն գամ պայմանավորվածությունների, մենք էլ անում ենք ամենը, որպեսզի այդ պայմանավորվածությունները դառնան գործ եւ իրականացված ծրագիր։ Հանուն սոցիալական արդարության կուսակցությունը համոզված է, որ Երևանի խնդիրները պետք է լուծվեն փուլ առ փուլ պետություն մասնավոր համագործակցության արդյունքում։ Ըստ կուսակցության նախընտրական ցուցակը գլխավորող Արման Ղուկասյանի, ինքը Երևանյան սովորական ընտանիքից է եւ գիտի, թե ինչ խնդիրներ կան Երևանում։ Նրա խոսքով Երևանի իշխանությունները պետք է ներդրումներ ներգրավեն եւ լուծեն մայրաքաղաքի առջև ծառացած խնդիրները։ Տեսեք, ես կուզենամ հիմա խոսեմ սոցիալական պրոյեկտների մասին, օրինակ 50% զեղչի հնարավորություն հանրային տրանսպորտից օգտվելու համար ուսանողությանը եւ թոշակառուներին։ Սա շատ նորմալ պրակտիկա է եւ աշխարհի շատ երկրներում գործում է, թոշակառուների համար նույնիսկ անվճար է հանրային տրանսպորտը։ Ամեն պոլիկլինիկայում, գոնե մեկական պոլիկլինիկայում սկզբում, իսկ հետո հասնենք նրան, որ բոլոր պոլիկլինիկաներում 12 վարչական շրջանում գոնե ներդրվեն MRT-ի եւ CAT-ի ապարատներ, որտեղ սոցիալապես անապահով շրջանակները իսկապես այսօր հնարավորություն չունեն նման թանկուկրակ դիագնոստիկա անցնելու։ Երևանի տարբեր վարչական շրջաններ իրենց այցելություններն են շարունակում Միացյալ Հայաստան կուսակցության ներկայացուցիչները, բացի թռուցիկներ բաժանելուց քաղաքացիներին իրենց նախընտրական ծրագիրը ներկայացնելուց, նաև բարձրախոսով են հայտարարություններ անում։ Երևանը հայ ժողովրդի սիրտն է, եւ նրա մշակութային, գիտական, ազգային արժեքների տրոփյունը հասնում է աշխարհասփյուռ հայ ժողովրդի յուրաքանչյուր անհատի սրտին։ Այս ամենը իրականանա այն օրը, երբ մեր մայր Երևանը կապրի լիարյուն ու արդարացի կյանքով։ Հարգելի հայրենակից, մեր թեկնածուն Երևան Սարբերդյանն է, մեր կարգախոսն է, սիրտը ծուր Երևանից։ Ազգային առաջընթաց կուսակցությունը, որի նախընտրական ցուցակը գլխավորում է Հայկ Մարությանը, շարունակում է բակային հանդիպումներն ու նախընտրական ծրագրի դրույթների մասին իրազեկումը։ Դրույթներից մեկը վերաբերում է մայրաքաղաքի ենթակառուցվածքների անվտանգության ու արդիականացմանը։ Ըստ կուսակցության ծրագրի անհրաժեշտ է կրթօջախների հստակ սահմանազատում եւ ցանկապատում։ Բացի այդ, կուսակցությունը հետիոտնային վարքագծի փոփոխության եւ երթևեկի անվտանգության նպատակով անհրաժեշտ է համարում կիրառել ինչպես մետաղի, այնպես էլ կանաչ պատնեշներ թփերով եւ թփուտներով, ինչը չի բացառում գործող հետիոտնային անցումների փոփոխությունը։ Ինչ լուծում է առաջարկում Լուսավոր Հայաստան կուսակցությունը երրորդ եւ չորրորդ կարգի վթարային շենքերի հարցը լուծելու համար, այն ներկայացրել է կուսակցության նախընտրական ցուցակը գլխավորող Դավիթ Խաժակյանը։ Վերաբնակեցում փոխարենը նոր շենքերի կառուցման միջոցով, որի փոխհատուցումը կիրականացնեն հենց իրենք կառուցապատողները։ Այն մեգանախագծերը, որոնք ներկայացրել է ապրելու երկիր կուսակցությունը, իրատեսական են, ֆինանսապես կայուն, հաշվարկված եւ կանխատեսելի։ Այս մասին հայտարարել է կուսակցության նախընտրական ցուցակը գլխավորող Մանե Թանդիլյանը։ Ակնհայտ է, որ 5 տարվա ընթացքում պիտի իրականանան, ակնհայտ է, որ տարեկան ներդրումների միջոցով պիտի իրականանան։ Իսկ երբ որ հատկապես խոսում ենք օրինակ ճոպանուղու նախագծի մասին, մենք նաեւ պատմում ենք, որ ոչ միայն այս փորձառությունն ունենք, այլ միջոցները տարբեր ֆինանսական աղբյուրներից են ձևավորվում։ Այսօր առևտրականների հետ են հանդիպել Մայր Հայաստան Դաշինքի ներկայացուցիչները, նրանք ներկայացրել են հաստատագրված վճարի ինստիտուտի ներմուծման միջոցով այլընտրանքային հարկային հնարավորության իրենց առաջարկը։ Նախընտրական ցուցակը գլխավորող Անդրանիկ Թևանյանը հայտնել է, որ տարեկան մինչև 30 միլիոն դրամ շրջանառություն ունեցող տնտեսվարողները պետք է ազատվեն շրջանառության հարկից 10 տարով։ Իսկ նրանք, ովքեր կունենան 180 միլիոն դրամ տարեկան շրջանառություն, կհարկվեն շրջանկով 1%-ով, սա բիզնեսը խթանելու լայն հնարավորություն է։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ցավակցական ուղերձ է ելել լեգենդար մարմնամարզիկ Ալբերտ Ազարյանի մահվան կապակցությամբ։ Ազարյանի ներդրումն անգնահատելի է ոչ միայն հայկական, այլ նաև սպորտի համաշխարհային մակարդակում։ Նվաճումներ, որոնք բացառիկ են մարմնամարզության պատմության մեջ, այդ թվում օղակների վրա նրա կատարած վարժությունների համալիրը, որը պաշտոնապես անվանակոչվել է Ազարյանական խաչ։ Մարդ լեգենդ, ով ոգեշնչող օրինակ ու ուսուցիչ է եղել բոլոր մարզիկների համար, Ալբերտ Ազարյանը հայկական սպորտի փառքն ու հպարտությունը կազմող անհատներից էր, ում նվաճումներն մարմնամարզության զարգացման գործում ներդրած ավանդը անգնահատելի է, հասված է ուղերձում։ Ավարտվեց Հորիզոնի այս թողարկումը, կարճատև դադարից հետո դուք կարող եք դիտել հեռանկարը, որից հետո դարձյալ կվերադառնանք Հորիզոնի տաղավար։